Սասուն Միքայելյանի գլխավորությամբ եռաբլուրում էր, բայց մինչ այդ, ըստ էության, ձեր, Վազգեն Սարգսյանի եւ մեր մյուս ազատամարտի մասնակիցների եւ նաև եռաբլուրում ննջեցյալների շնորհիվ ազատագրվեց մեր Արցախը, բայց այս իշխանության թեթև ձեռքով Արցախը օկուպացված է այսօր։ Կխնդրեմ այս մասով ձեր տեսակետը։ Երեկ եռաբլուրում էր Սասուն Միքայելյանը, որտեղ մեր քաղաքացին ուղղակի իրեն հիշեցրեց, որ դուք իրավունք չունեք, անձնապես Սասուն Միքայելյանը, ծաղիկներ խոնարհելու Սպարապետի գերեզմանին, որովհետև ըստ էության դուք իր ազատագրած հայրենիքը նաև այս իշխանության մաս լինելով հանձնել եք թուրքին։ Խնդրեմ։ Նախ շնորհակալություն եմ հայտնում հրավերքի համար։ Երեկ իհարկե ես իմ մարտական ընկերների հետ մոտավորապես մի 30 հոգով գնացել էինք Եռաբլուր, նախօրոք պայմանավորվել էինք, ժամը 12-ին Եռաբլուրի եկեղեցու դիմաց հանդիպեցինք, գնացինք Վազգենի շիրիմին, ծաղիկներ խոնարհեցինք, խունկ ծխեցինք։ Իսկ ինչ վերաբերվում է այդ քաղաքացու լարվածությանը Սասուն Միքայելյանի եւ մյուս երկրապահների ղեկավար մարմինների հետ, վարչության հետ, այդ քաղաքացին մեր մարտական ընկերն է, Հայոց աշխարհազոր ռազմաքաղաքական խորհրդի անդամ Սամվել Մկրտչյանն է, պահեստազորի փոխգնդապետ։ Ես այդ պահին ուրեմն ականատես չեմ եղել այդ վիճաբանությանը, հետո ինձ տեղեկացրեցին, որ եղել է ինչ-որ վիճաբանություն։ Անցել են իմ կողքով, իմ դիմաց Սասուն Միքայելյանը, բարևել ենք, բարևն ասուն է։ Նաև Արամ Սարգսյանը, Վազգենի եղբայրը, բարևել ենք, սովորական, հետո մենք այցելել ենք մեր մյուս զոհված ընկերների շիրիմներին, ծաղիկներ ենք դրել նրա հիշատակին, մասնավորապես Վահան Զատիկյանի, Աշոտ Նավասարդյանի, Սմբատ Այվազյանի, մեր մարտական ընկերների Արամ Մինասյանը այդտեղ չէ, մյուս Արամներ, Վաչիկ Մկրտչյան եւ այլն։ Մի խոսքով մեր մարտական ընկերների գերեզմաններին այցելել ենք, ծաղիկներ ենք խոնարհել եւ բնականաբար հետո վերադարձել ենք մեր օջախներ։ Երեկ նույն Եռաբլուրում Սասուն Միքայելյանը ասում էր, որ այսօր Նիկոլ Փաշինյանը փայլուն քաղաքականություն է վարում արտաքին։ Ներողություն էլի, ո՞րն է այդ արտաքին փայլուն քաղաքականությունը, որ այսօր Արցախը օկուպացված է, որ Հայաստանի սուվերեն տարածքները օկուպացված են, որոշ հատվածներ։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը։ Սասուն Միքայելյանը Նիկոլի շնորհիվ է դարձել Երկրապահ կամավորականների միության նախագահ։ Նա քայլել է 18 թվին Նիկոլի հետ, քայլել է, ուսապարկ է Նիկոլի, քայլել է եւ դրա շնորհիվ, քանի որ Նիկոլը եկել է իշխանության, ստահոդ խոստումներ տալով մեր ժողովրդին, Սասուն Միքայելյանը կարողացել է դառնալ Երկրապահ կամավորականների միության նախագահ։ Բայց այսօրվա Երկրապահ կամավորականների միության վերնախավը, վարչության անդամները, ուրեմն Նիկոլի հետ են, այն մարդու հետ են, ով մեր ժողովրդին, մեր հաղթական տաղանդավոր ժողովրդին տարավ հանպատրաստից պատերազմի, 19 թվականին գնաց Արցախ եւ իր ճղճղան ձայնով բացականչեց Արցախն Հայաստանի եւ վերջ, սրելով իրավիճակը եւ առիթ տալով Ադրբեջանին սկսելու պատերազմ։ Իսկ այդ պատերազմին մենք պատրաստ չէինք։ 20 թվականի սեպտեմբերի 27-ի լուսաբացին Ադրբեջանը բոլոր կողմերից հարձակվեց Արցախի վրա։ Նիկոլը ազգային ժողովում հատուկ նիստում հայտարարեց. «Եկեք պայմանավորվենք, ինչ էլ լինի, մենք մեզ պարտված չենք ճանաչի, ինչ էլ լինի, մենք մեզ պարտված չենք ճանաչի»։ Ես բազմիցս եմ հայտարարել, ինչ է Նիկոլը բախտագուշակ էր, որ գիտեր, որ մենք պետք է պարտվենք, բայց մեզ պարտված չճանաչենք։ Եվ կան որոշակի տվյալներ, որ Նիկոլ Փաշինյանը Ալիևի հետ պայմանավորվել է, որ Ադրբեջանը հարձակվի Արցախի վրա, իսկ Նիկոլը, լինելով հայկական զինված ուժերի իր կարգավիճակով գլխավոր հրամանատար, այնպես է անելու, որ մենք պարտություն կրենք ու ինքն Արցախը հանձնի թուրքին։ Նիկոլը միշտ Արցախն համարել է բեռ Հայաստանի վրա։ Հազարավոր տարիներ Արցախն եղել է հայկական։ Ընդամենը 70 տարի է եղել Արցախը Ադրբեջանի կազմում։ 1921 թվականին Լենին Աթաթուրք համաձայնագրով Արցախը թողնվել է Ադրբեջանի կազմում ինքնավար մարզի կարգավիճակով։ Այդ թվում նաև Նախիջևանն է թողնվել Ադրբեջանին որպես ինքնավար հանրապետություն եւ Հայաստանից կտրել են մեր բուն հայկական մեր հայրենիքի մի զգալի հատված։ Իսկ Նիկոլ Փաշինյանը անընդհատ խաբում է մեր ժողովրդին, անընդհատ հայտարարելով եւ նրա կողմնակիցները՝ խաղաղություն ենք բերել, խաղաղություն ենք բերել։ Հարց է ծագում, ինչու տարաք մեր ժողովրդին, մեր պետությանը հանպատրաստից պատերազմի, մատնեցիք պարտության, հիմա էլ հայտարարում եք, որ խաղաղություն ենք բերել։ Մենք ապրում ենք խաղաղությամբ։ Խաղաղություն էր մինչև Նիկոլի գալը։ Ու մեկ հանգամանք եւս, նրանք պարբերաբար տարփողում են Ադրբեջանի տարածքով ցորեն ենք բերել Հայաստան, բայց երբ պարզվեց, որ այդ ցորենը երրորդ եւ չորրորդ կարգի ցորեն է ու օգտագործել է միայն որպես անասնակեր, հայտարարեցին, որ կառավարությունը այդ ցորենի ներկրման հետ որևէ կապ չունի։ Այդ ցորենը ներկրել է Սամվել Ալեքսանյանի մասնավոր ընկերությունը իր կարիքների համար։ Այդպիսի ուրեմն հանգամանքներ եղան այս ընթացքում։ Նիկոլը բազմիցս է խաբել մեր ժողովրդին, բազմաթիվ ծրագրեր են ներկայացվել, նախընտրական ծրագրեր, որոնք այդպես էլ մնացել են թղթի վրա, հանպատրաստի մնացել են թղթի վրա ու չեն իրականացվել։ Աջափնյակում պետք է մետրոյի կայարան լիներ, չկա այդ Աջափնյակի մետրոյի կայարանը, պետք է կառուցվեին հարյուրավոր դպրոցներ, որոնք չեն կառուցվել, ընդամենը 60-ն է կառուցվել դպրոցների, ու բազմաթիվ այդպիսի ծրագրեր, իբր թե գործարաններ պետք է կառուցվեին, որևէ գործարան Նիկոլի իշխանության օրոք չի կառուցվել։ Տեսեք, տարածաշրջանը պայթյունավտանգ իրավիճակում է, Իրան, Իսրայել, Միացյալ Նահանգներ այս պատերազմը, մեր հարևան բարեկամ ժողովուրդը պատերազմի մեջ է Իրանը, եւ երեկ արդեն Կապանում ասում էին, որ կրակոցի ձայներ են լսում Իրան-ադրբեջանական սահմանի երկայնքով։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը ու այս իրականության մեջ Նիկոլ Փաշինյանը այսպես քարոզարշավ է անում, կուկուրուզ ու պերաշկի է ուտում, խնդրեմ։ Ուրեմն շատ վիրավորական է, որ Նիկոլ Փաշինյանը հանրային, ուրեմն հանրության ներքո, հանրության աչքի առաջ, եւ դա տեսագրվում է, իր գործընկերների հետ եգիպտացորենը խաշած ուտում, այսպես կոչված պերաշկին կարկանդակ, հայերեն ասեմ, կարկանդակ են ուտում եւ այլն եւ այլն։ Ու նրանք հայտարարել են, որ ապրիլի 1-ից թոշակները բարձրացվելու են։ Բայց ամիսներ առաջ Նիկոլը հայտարարում էր, որ թոշակառուի թոշակը 10,000 դրամով էլ, 15,000 դրամով էլ ավելացնենք, միևնույն է իրենք այդ գումարը ծախսելու ձևը չգիտեն։ Այսինքն իրենք շատ լավ գիտեն փող ծախսելու ձևը, իսկ թոշակառուները չգիտեն։ Նիկոլ Փաշինյանի շուրջ 8 տարվա ընթացքում մինիմալ կենսաթոշակը մնացել է նույնը՝ 36,000 դրամ։ Հիմա նախընտրական, այսպես ասած, կոպիտ եմ ասում, բառը հայերեն չեմ կարողանում գտնել, տրյուկ են օգտագործում, միջոց, որ ապրիլի 1-ից թոշակները բարձրացնելու են 10,000 դրամով, որպեսզի թոշակառուներին ուրեմն գրավեն իրենց կողմը։ Բացի դրանից, անցյալ տարի տարեմուտին միլիարդավոր գումարներ պարգևավճարներ բաժանեցին ՔՊԱ-ական պաշտոնյաներին, Նիկոլ Փաշինյան ինքն իրեն ստորագրեց եւ ստացավ 21 միլիոն դրամ պարգևավճար, որը կազմում է մեկ թոշակառուի շուրջ 30 տարվա թոշակը։ Նախարարները ստացան 7-ից 8 միլիոն թոշակ, փոխնախարարները 4.5-ից 6 միլիոն եւ այլն եւ այլն։ Բոլոր կարգի բաժնի պետերը, վարչության պետերը ստացան պարգևավճարներ։ Իսկ մարդիկ, շատ սովորական քաղաքացիները գումար չունեին, որ նոր տարի, նոր տարում կարգին, ասենք, սեղան գցեին, իրենց հարազատներին ընդունեին, դիմավորեին, կերակրեին, ճանապարհեին։ Այսպիսի մի իրավիճակ է, առաջանում է շատ խորը սոցիալական բևեռացում, այսինքն բարձրագույն բարձրաստիճան պաշտոնյաները շատ ավելի են հարստանում, այդ թվում նաև իշխանության հետ համագործակցող գործարարները, իսկ աղքատները ավելի են աղքատանում։ Առաջանում է շատ խիստ սոցիալական բևեռացում, իսկ բևեռացված հասարակության մեջ շատ շատ դժվար է ակնկալել ազգային միասնություն եւ հասարակական համերաշխություն։ Դրանից զատ Նիկոլ Փաշինյանը պայքարում է մեր ազգային արժեքների դեմ։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ է Նիկոլը պայքարում, մեր ազգային ուրեմն արժեքների դեմ է Նիկոլը պայքարում։ Մասիս սարը ասում է մոռացեք, որովհետև Մասիս սարը դա թուրքինն է։ Մի խոսեք Մասիս սարի մասին։ Եվ բացի դրանից նա ասացի արդեն պայքարում է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ ու մի շարք հոգևորականների շինծու մեղադրանքներով կալանավորել է տվել, ուրեմն խանգարել է եպիսկոպոսաց ժողովի իրականացումը Ավստրիայում, որովհետև կաթողիկոսի դեմ շինծու մեղադրանք է հասցեագրել, հանձնարարել է շինծու մեղադրանք հորինել կաթողիկոսի դեմ եւ նրան ուրեմն իրավունք չի տրվում Հայաստանից բացակայել։ Այդ թվում նաև մի շարք արքեպիսկոպոսների եւ եպիսկոպոսների չի թույլատրվում Հայաստանից բացակայել ու նրանք չեն կարողացել ուրեմն մասնակցել այդ հոգևոր եպիսկոպոսաց ժողովին, որը տեղի է ունեցել փետրվարի կեսերին։ Ներկայումս արդեն նախընտրական շրջան է, իրենց բոլոր քայլերը ուղղված են նախընտրական շրջանում մեր ժողովրդին նորից խաբելու եւ երկարաձգելու իրենց իշխանությունը ու մեր երկարաձգելու դեպքում, եթե նիկոլական իշխանությունները երկարաձգեցին իրենց իշխանությունը, ես արձանագրում եմ, ցավով եմ արձանագրում, որ Հայաստանը դարձնելու են ադրբեջանա-թուրքական վիլայեթ։ Հիմա ի՞նչ է սպառնալու Հայաստանին այս իրավիճակում, որ արդեն Իրանը եւ Ադրբեջանը եւս բախումների մեջ են։ Իրանը մեր բնական դաշնակիցն է, մեր հարևան երկիրն է, եւ ես մենք Հայոց աշխարհազոր ռազմաքաղաքական կազմակերպության անունից դատապարտելի հայտարարություն ենք արել Իսրայելի եւ Միացյալ Նահանգների համատեղ հարձակմանը Իրանի վրա, որովհետեւ Իսրայելն ու Միացյալ Նահանգները հարձակվելով Իրանի վրա ոչ միայն ուրեմն թիրախ են դարձրել ռազմական կառույցները, Իրանի ռազմաքաղաքական ղեկավարությանը, հոգևոր առաջնորդին Այաթոլլա Խամենեիին, այլ նաև հարվածներ են հասցրել, օդային հարվածներ դպրոցներին, հիվանդանոցներին, բնակարաններին, քաղաքացիական կառույցներին եւ հարյուրավոր երեխաներ են զոհվել, հարյուրավորները վիրավորվել են, հարյուրավոր Իրանի քաղաքացիներ վիրավորվել են, զոհվել են այդ հարձակումների ընթացքում, բայց Իրանը տվել է համարժեք պատասխաններ։ Իրանն էլ խփել է Ամերիկայի բազաներին, որոնք գտնվում են Մերձավոր Արևելքում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների բազաները արաբական այդ Մերձավոր Արևելքի գրեթե բոլոր երկրներում գտնվում են։ Իրանը հարվածել է այդ բազաներին, քաղաքացիական ուրեմն բաներին, բնակարաններին, հիվանդանոցներին եւ դպրոցներին Իրանը չի հարվածել։ Մենք ունենք անհանգստանալու առիթ, մանավանդ որ արդեն Կապանում լսվում են այդ կրակոցի ձայները։ Իհարկե անհանգստանալու առիթ ունենք։ Պարզ է, չէ՞, թուրք-ադրբեջանական նպատակը։ Այո, այո։ Այո, Ադրբեջանը նաև հայտարարել էր, որ Իրանը հարվածել է Նախիջևանի վրա, չգիտեմ այդպիսի հարված եղել է թե չէ, եւ Ադրբեջանը բնականաբար լինելով Իսրայելի դաշնակիցը, լինելով նաև Արևմուտքի հովանավորության, Թուրքիայի հովանավորության տակ, որովհետև Թուրքիայի բանակը ՆԱՏՕ-ի կազմում իր թվաքանակով երկրորդ բանակն է ու Միացյալ Նահանգների դաշնակիցն է, Միացյալ Նահանգների դաշնակիցը մեր տարածաշրջանում նաև Իսրայելն է, որոնք երկուսն էլ 44-օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջանին օգնում էին, Թուրքիան իր ՆԱՏՕ-ական դասընթացներ անցած սպայական կազմով, Իրաքից ու Սիրիայից բերած վարձկաններով, իր անօդաչուներով, բայրակթարներով, Իսրայելը օգնում էր Ադրբեջանին իր հետախուզական ռազմական տեխնիկայով, Ադրբեջանին օգնում էր նաև Պակիստանը իր ռազմական տեխնիկայով, որը ատոմային երկիր է եւ մինչեւ օրս Հայաստանը չի ճանաչել որպես անկախ պետություն։ Իսկ մենք մենակ էինք այդ պատերազմի ընթացքում, որովհետեւ մեր դիվանագիտությունը չէր աշխատել։ Մենք կարող էինք ունենալ հզոր դաշնակիցներ, ռազմաքաղաքական դաշնակիցներ, Հնդկաստանը, Իրանը, Հունաստանը, որը լարված հարաբերություններ ունի Թուրքիայի հետ, այդ թվում նաև Չինաստանը, որի հյուսիս-արևմուտքում մի 35-ից 40 միլիոն ույգուրներ են ապրում, թուրքալեզու ժողովուրդներ, որոնք ուզում են մեզանից, ներողություն, Չինաստանից անկախանալ, բաժանվել, այդ թվում նաև Ռուսաստանը, որը ՀԱՊԿ-ի գլխավոր դերակատարն է, եւ մենք ՀԱՊԿ-ի անդամ երկիր ենք։ Սակայն Նիկոլ Փաշինյանի արևմտամետ քաղաքականության արդյունքում ՀԱՊԿ-ը մեզ ոչնչով չօգնեց, եւ մենք մնացինք մենակ այդ պատերազմի ընթացքում ու ցավալի պարտություն կրեցինք։ Եվ այսպես, հա, ամփոփելով, իրենք իրապես տիրապետում են սոցիալական հարցումներին եւ գիտեն սոցհարցումներին եւ գիտեն, որ իրենց ռեյտինգը խայտառակ նվազել է, դրա համար են այսպես արդեն դռնե դուռ ընկած, մարզելով պտտվում, պերաշկի ուտում, ձնագույնի խաղում մարտ ամսին, այս ցուցիչն է, հա։ Նրանց բոլոր գործողությունները, ՔՊԱ-ական պաշտոնյաների, Նիկոլի գլխավորությամբ բոլոր գործողությունները ուղղված են մեր ժողովրդին նորից խաբելու, խաղաղություն ենք բերել, անդադ խաղաղություն ենք բերել, ռևանշիստներով մեր ժողովրդին վախեցնելու, որ եթե նախկինները գան, ռևանշիստներ են, նորից պատերազմ կլինի, նորից զոհեր, նորից եւ այլն եւ այլն։ Այսինքն դուք, որ հայրենիք եք ազատագրել, ձեզ ասում են Ուրեմն, այո, մեզ ասում են ռևանշիստներ, եւ Նիկոլը կալանավորել է ոչ միայն բանի ընդդիմադիր քաղաքացիների, Սամվել Կարապետյանին, որը ազգային մեծ բարերար է, նաև ասացի հոգևորականների, այլ նաև Պայստազորի զինվորականների, նաև ազատամարտիկների շինծու ազատամարտիկների հասցեին շինծու մեղադրանքներ են ուրեմն ձևակերպել եւ իրենց ենթակայության տակ գործող դատարանների միջոցով տարել են, կալանավորել են։ Դրանից զատ Նիկոլն անընդհատ, ուրեմն նրանք հայտարարում են, որ պետք է լինեն սահմանադրական փոփոխություններ։ Իրենց մտքում եղած սահմանադրական փոփոխությունները դրանք Ալիևի պահանջներն են, որ մեր Նիկոլը հայտարարել է, որ մեր սահմանադրության մեջ հղում չպետք է լինի անկախության հռչակագրի վրա։ Եւ այլն, եւ այլն, բոլոր պահանջները Ալիևի նա համաձայնում է կատարել, որովհետեւ նրա պոչը Ալիևի ոտքի տակ է։ Կան, ես ասում եմ, կան տվյալներ, որ Նիկոլը Ալիևի հետ համաձայնեցվել է եւ մեզ գումարներ են վերցրել, մեջ-մեջ են արել այդ գումարները ու հայրենիք են վաճառել։ Արցախը Նիկոլը վաճառել է։ Ես դա հրապարակայնորեն հայտարարում եմ։ Ինքը ասում է, մենք փրկել ենք Հայաստանի ինքնիշխանությունը։ Ինքը շատ սխալ տեսակետներ է արտահայտում։ Ինքը հայտարարել է, որ անցյալ տարվա մեջ հայտարարել է, որ մեր պետությունը Օսմանյան կայսրությունն էր, բայց մեր հայրենիքը Հայաստանի Հանրապետությունն է։ Ուրեմն ինքան Նիկոլն այնքան տգետ է, որ տեղյակ չի, որ ներկայիս Հայաստանը Արևելյան Հայաստանն է, Արցախի եւ Նախիջևանի հետ եղել է ոչ թե Օսմանյան կայսրության տիրապետության ներքո Թուրքիայի, այլ Իրանի տիրապետության ներքո, եւ Իրանի տիրապետության ներքո գտնվող ժամանակահատվածում Արցախը ունեցել է որոշակի ինքնավարություն, ներքին խնդիրները լուծելու ինքնավարություն, Արցախի մելիքությունները եւ որոշակի զորագնդեր պահելու հնարավորություն։ Ու այսպիսի ձևակերպումներով Նիկոլը փորձում է մեզ խառնել թուրքերի հետ։ Նա կատարելով Ադրբեջանի եւ Թուրքիայի բոլոր պահանջները, եթե կատարի Ալիևի պահանջները, 300,000 ադրբեջանցիներ վերադառնան Հայաստան, ուրեմն նրանց տրամադրենք Զանգեզուրի իրենց ասելով այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, Ալիևը հայտարարում է նաև, որ այդ միջանցքով Ադրբեջանից դեպի Նախիջևան, այնտեղից էլ դեպի Թուրքիա եւ հակառակը ուղևորափոխադրումներ եւ բեռնափոխադրումներ իրականացնելու համար մենք չպետք է տեսնենք որևէ հայ զինվորի, որևէ հայ սահմանապահի, որևէ հայ մաքսային ծառայողի։ Այդպիսի իրականություն է այսօր մեր մոտ գտնվում։ Այսպիսի իրավիճակից դուրս գալու միակ ելքը ընդդիմադիր ազգային քաղաքական ուժերի, հասարակական կառույցների, դաշինքների եւ հայրենանվեր անհատ գործիչների համազգային համախմբումն է։ Պետք է համախմբվել, ես կոչ եմ անում մեր ժողովրդին, ընդդիմադիր քաղաքական ուժերի ղեկավարներին, մի կողմ թողնել իրենց անձնական համակրանքներն ու հակակրանքները, մի կողմ թողնել իրենց արտաքին քաղաքական կողմնորոշումները, մի մասը ռուսամետ է, մի մասը արևմտամետ է, մի կողմ թողնել ապագա պաշտոնի իրենց հավակնությունները, համախմբվենք, ձևավորենք մի հզոր ազգային քաղաքական միավորում եւ մինչեւ այս տարվա գարնան վերջը ոտքի անենք մեր ժողովրդին ու կազմակերպենք անհնազանդություն գործող ապազգային թրքամետ վարչախմբին։ Պետք է պարտադրել Նիկոլի եւ իր կառավարության հեռացումն ու գործող ազգային ժողովի լուծարումը։ Կարճ ժամկետի համար հարկ կլինի ձևավորել ժամանակավոր անցումային կառավարություն, որը կնախապատրաստի արդար օրինական ազգային ժողովի ազատ ընտրություններ։ Բնականաբար մենք ակնկալում ենք, որ Հայաստանի նոր ձևավորվելիք ազգային իշխանությունները իրականացնելու են մեր ժողովրդի նպատակներն հետապնդող, մեր ազգային պետական շահերից բխող արտաքին եւ ներքին քաղաքականություն։ Նիկոլը Հայաստանը դարձրել է ոստիկանապետություն։ Այս ոստիկանների տարբեր ստորաբաժանների ուղիղ կեսին պետք է տեղափոխել բանակ զինծառայության։ Նիկոլը կազմաքանդել է նաև Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը։ Ազգային անվտանգության ծառայությունը կոչված է իրականացնելու պետական անվտանգություն, ունենա արտաքին հետախուզություն, արտաքին վտանգների գնահատում եւ համապատասխան անվտանգային միջոցների իրականացում։ Բայց ազգային անվտանգության ծառայության քննիչներն են շինծու քրեական գործեր հարուցում ընդդիմադիր քաղաքական գործիչների, հասարակական գործիչների, հոգևորականների եւ սովորական քաղաքացիների վրա։ Այսօր մեր բանտերում տեղ չկա։ Ամեն օր դատական գործընթացներ են ընթանում։ Ամեն անգամ բոլոր, ասենք, մարդկանցից ընդդիմադիր դաշտում գործող ումից որ վտանգ են զգում, տանում են ու ապօրինաբար այդ մարդկանց կալանավորում են։ Շնորհակալ։ Ես հայտարարում եմ, ես վերջացնում եմ, ես հայտարարում եմ, որևէ իշխանություն հավերժ չի։ Սիրելի հայրենակիցներ, մենք անպայման մինչև այս տարվա վերջ, գարնան վերջը ոտքի ենք անելու մեր ժողովրդին, ձեզ ոտքի ենք անելու հայրենակիցներ, կազմակերպելու ենք անհնազանդություն այս ապազգային թրքամետ իշխանություններին եւ հեռացնելու ենք նիկոլական իշխանությանը, Հայաստանում հաստատելու ենք օրենքի գերակայություն, քաղաքացիների իրավահավասարություն եւ իրական արդարադատություն։ Իսկ Նիկոլ Փաշինյանը եւ իր գաղափարակից ու թիմակից պաշտոնյաները պետք է ենթարկվեն Հայաստանի օրենսդրությամբ սահմանված կարգով դատական պատասխանատվության։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ամենայն բարիք ձեզ։